երբ մեր որ որական քննաշրջանի ընթացքում ես կարող եմ 30-ից 40 զանգ ստանալ տարբեր ուսանողների համար, եւ բոլոր 30-ից 40 անգամներում ես տամ բացառապես ոչ պատասխան եմ, եւ հանկարծ եթե այնտեղ առաջանում են շեղումներ, ապա տվյալ դասախոսը պետք է գրի ոչ միայն իրավական պատասխանատվություն, այլ նաեւ բարոյական պատասխանատվություն, եւ սա հիշատեսակ պետք է մեզ համար այստեղ ֆիքսենք ու հասկանանք, որ փաստորեն մենք կարողացել ենք այս փոփոխությունը կատարել, եւ դուք կարող եք նաեւ զրուցել մեր դասախոսների հետ, այդ թվում դժգոհող եւ իրենց դժգոհությունը արտահայտող դասախոսների հետ, ովքեր որ որևէ պարագայում եւ որևէ դեպքում հրահանգ չեն ստացել ինչ-որ անօրինական գործողություն կատարելու, նաեւ շատ հետաքրքիր է այստեղ, որ ուսանողների այսպես պահվածքը կտրուկ փոխվել է մեր համասարանում, ինչ որ նախկինում հավանաբար գիտեք, տեսել եք մեր իրականությունից որևէ մեկը կտրված չէ, որ ուսանողները կարող են շատ դեպքերում ասել, դե կտեսնեք, միևնույն է, նշանակելու են, ինչքան էլ ուզեք, միևնույն է, ես ավարտելու եմ, բացառել ենք այս երևույթները ամբողջությամբ, չկա այստեղ մի ուսանող, ով որ կարողանա առանց գիտելիքի իրեն արտոնյալ զգալ եւ փորձել առաջխաղացումը։